Կիրակի օրը նոյեմբերի 30-ին Երևանի Սուրբ Սարգիս եկեղեցում կմասնա։ Սուրբ Սարգիս կգնա Նիկոլ Փաշինյանը, երկու հատ մոմ կվառի, որ անբաժան լինեն ինքն ու կաթողիկոսի դեմ ընդվզած եպիսկոպոսները։ Վարչապետը, որ 3 կառավարությունում ընդունել էր եպիսկոպոսներին, այսօր տեսանյութ է հրապարակել, թե Կիրակի իր մկրտության եկեղեցում Սուրբ Սարգսում կմասնակցի պատարագի։ Չի շտապում խոսել Մայրաթոռը նախօրեի հանդիպման մասին։ Տեր Ասողիկն է ասում ուխտադրուժ ու նենգադավ են վարչապետի մոտ գնացած սրբազան հայրերը։ Նրանց հետ հաց եմ կիսել Մայրաթոռի սեղանատանը, նրանց հետ ապրել եմ Աստվածակառույց Մայր տաճարի հովանու ներքո, նրանց հետ աղոթքի եմ կանգնել Տիրոջ Սուրբ Սեղանի առջև, ի Քրիստոս սիրո Սուրբ ողջույն փոխանակելով, հիմա ինչպես նայեմ նրանց երեսին։ Այսօր Գերագույն հոգևոր խորհրդի ժողով են հրավիրել Մայրաթոռում, քննարկել են նաև վարչապետի մոտ գնացած սրբազանների հարցը, 8 սրբազանի իրար գլուխ հավաքել ու արժանիքներից է խոսել Նիկոլ Փաշինյանը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ ձեր սկզբունքային դիրքորոշման համար։ 8-ից մեկը Բալթյան երկրների թեմի առաջնորդ Տեր Վազգեն arczepiskopos Միրզախանյանն է։ Տարիներ առաջ հայկական ժամանակը զրուցել է Վրաստանի նախագահի աշխատակազմից մեկի հետ, որը պատմել է, թե տեղեկություններ ունի, որ Վազգեն Սրբազանը կապեր է ունեցել թեթևաբարո կանանց հետ, ռեստորանային խնջույքներ, ֆինանսական չարաշահումներ արել եւ այլն։ Վազգեն եպիսկոպոսի օրոք Վիրահայոց թեմի մի քանի եկեղեցիներ անցել են վրաց եկեղեցուն։ Նավասարդ arczepiskopos Կճոյանն է, հայտնի Բենթլիով սրբազանը, ինչի մասին ամենաշատը խոսում էին հենց Նիկոլ Փաշինյանն ու նրա ընտանիքին պատկանող լրատվամիջոցը։ Հիմա իրար հետ եկեղեցին են մաքրում։ Բայց չհասկացա, հոգևորականը Բենթլի ունենա, 3 հատ կնիկ ունենա, 1000 ներողություն ես բառի համար, այդ իրանց ընկալումն է։ Ասենք 4 հատ սիրուհի ունենա, ամեն բանում երկրում մի հատ երեխա ունենա, չգիտեմ ոսկեղեններ ունենա, ինչ ասես ունենա, ու ոչ մեկին հաշվետվություն չտա, խելագար եք դուք։ Մասյացոտ ընթեմի առաջնորդ Գևորգ եպիսկոպոս Սարոյանը, որն ամիսներ առաջ ուխտադրժություն էր համարում իշխանություններին միանալը, հիմա միացել է, հյուրընկալվել կառավարության շենքում։ Մեզ որևէ մեկը թող մտքով չհասկացնի դարձնել գործիք այս քաղաքական զարգացումների մեջ։ Մենք ավելի լավ է հալածվող եկեղեցի մնանք, քան դառնանք գործիք։ Հանդիպմանը ներկա էր նաև Առաքել arczepiskopos Քարամյանը, որն ըստ չհաստատված տեղեկությունների քննչական կոմիտեի նախկին նախագահ Արգիշտի Քարամյանի հայրն է։ Հոգևորականը լրատվամիջոցներից մեկի հետ զրույցում ասել էր, թե նախկին պաշտոնյան իր հորեղբոր թոռն է։ Հետաքրքիր զուգադիպությամբ պաշտոնյայի հոր ու հոգևորականի անունները համապատասխանում են՝ Էլբեկ, ընդ որում Առաքել եպիսկոպոսի ազգանունը Քարամյան է ըստ ընտրողների ռեգիստրի, չնայած Մայրաթոռի էջում Քարամյան առանց ե-ի։ Կառավարություն էր գնացել նաև Արցախի թեմի առաջնորդ Տեր Վրդանես եպիսկոպոս Աբրահամյանը։ Նրա այցը հատկապես սուր քննադատության է արժանացել արցախցիների շրջանում։ Հոգևորականների ու Փաշինյանի հանդիպմամբ մաքրվեց ինչ-որ չափով եկեղեցին, ասում է Բյուրականի Սուրբ Հովհաննես եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Վրդանեսը։ Այն բոլոր հայտարարությունները, որ վարչապետը ազգային ժողովի ամբիոնը օգտագործելով թշնամանք եւ ատելություն էր տարածում եկեղեցու նկատմամբ, այն բոլոր կոմպրոմատներն ու հայտարարությունները բադ եկեղեցականների, որոնց մասին ինքը ասում էր, հենց իր շուրջն էին հավաքել, ինչ որ առումով վեհապար այդ հանդիպումով, վարչապետը այդ հանդիպումով, ինչ որ առումով մաքրեց եկեղեցին, այն մարդկանցից, որոնք իրենց կարգին համապատասխան չեն։ Տեր Վրդանեսի պնդմամբ տեսանյութը, որ դարձել էր վարչապետի մոտ գնացած սրբազանների ստորագրահավաքի պատճառը, ֆեյք էր։ Տեղեկությունը նախ ճիշտ չի եղել, կեղծված է, արհեստական բանականությամբ ստեղծված է, բացի այդ դա արել են գաղտնալսումից հետո, որպեսզի մարդուն հնարավորություն ունենան արհեստական բանականությամբ նման անբարո տեսանյութ պատրաստել, մարդու լողասենակում այդ մասին տեսանյութ այդ կամերա են դրել, որպեսզի մարդուն մերկ նկարեն, կարողանան այդպիսի տեսանյութ պատրաստել։ Բյուրականի Սուրբ Հովհաննես եկեղեցու հոգևոր հովիվը նշեց, որ եպիսկոպոսներն առանց վեհապար հայրապետի գիտության հանդիպման են գնացել, իսկ դա ապօրինություն է։ Տեր Վրդանեսը նաև նշեց, կուզենար, որ վեհապարը արդար վճիռ կայացնի այն բոլոր անձանց նկատմամբ, որոնք տարբեր կոմպրոմատների, շանտաժի, ահաբեկման եւ սուտխոստումների զոհ են դարձել։ Սրբազանները չեն դատվել, որովհետև այդ սրբազանները իրանց ջեբից սրբազաններն են եղել։ Իշխանականները, որ որոշ սրբազանների նման բնորոշում էին տալիս, հիմա ազգային ժողովի միջանցքներում առաջին հայացքից հարգանքով են խոսում Նավասարդ arczepiskopos-ի մասին։ Քաղաքական առումով
պարոն Կճարյանի հետ կապված մենք որևիցե քաղաքական բանավեճի, բանակցությունների մեջ չենք, ինքը գործող պաշտոնյա է, ինքը իր կարծիքն է հայտարարել, ինչպես նաև մնացած եպիսկոպոսները, ես հարգանքով եմ մոտենում իր հայտնած կարծիքին։ Բայց չհասկացա, հոգևորականը Bentley ունենա, 3 հատ կնիկ ունենա։ Կճոյանն ու մյուս հոգևորականները, որոնք 3 Փաշինյանի մոտ էին, այսօր մայրաթոր չէին գնացել, որի պատճառով ըստ Սուրբ Էջմիածնի Գերագույն հոգևոր խորհրդի ժողովը չի կայացել, բայց ժողովականները այնուամենայնիվ անդրադարձել են եպիսկոպոսների ստորագրմամբ հրապարակված հայտարարությանը։ Այնուամենայնիվ ներկա ժողովականները մասնավոր անդրադարձ ունեցան նոյեմբերի 27-ին 9 եպիսկոպոսների ստորագրությամբ հրապարակված հայտարարությանը։ Արձանագրվեց, որ հիշյալ շարադրանքն ամբողջապես խեղաթյուրված է ներկայացնում Տեր Արշակ arczepiskopos Խաչատրյանի խնդրով ստեղծված հանձնախմբի աշխատանքը։ Ըստ Մայրաթորի Արշակ Սրբազանի հարցով զբաղվող հանձնախումբը գործել է ընթացակարգային խախտումներով, առանց պատշաճ նիստերի եւ Սրբազանին լսելու, իսկ տեսանյութի փորձաքննությունը եղել է ոչ իրավաչափ։ Մայրաթորի տարածած հայտարարությունում նշվում է, ակնհայտ է, որ նամակի մեջ կաթողիկոսի հասցեին մեղադրանքները բացարձակ անհիմն են ու շինծու։ Սիմոն Հովանիսյան, Reopen Media։